Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում գործող գյուղը Թերքի ամենահին եւ ամենաէժան շուկայում առևտուրը կանգնած է։ Շուկայի գրեթե բոլոր առևտրականները դժգոհում են վատ առևտրից։ Արմլուր լրատվականի հետ զրույցում նրանց մի մասը նկատեց, որ այս ամիսներին քիչ թվով մարդիկ են շուկամուտք գործում։ Սեր գրամա եկել եմ, ճախը դեմել է։ Ես ոչ հաշվի եմ վաղտա համեմատ, ես 20% առևտուր։ 20%։ Նվազել է այդքան։ 5 անգամ պակա սարեկտուրա գնում, որովհետև մարդիկ թե խնայում են, էկոնոմիտ են անում, փողերը ինչ են անում, որ ասենք 2-3 ավելի վատ բաների ասենք։ Չի վաճառում, աղջիկ ջան, ամեն տարիների համեմատ այս տարի չի ծախում, շոգ ա թե ժողովուրդ չկա, թե վիրուսներն են պատճառը, ինչ ա, չգիտեմ, չեմ հասկանում, չեմ վաճառում։ Հիմա չորացնելու կանաչիներն են, մի քիչ, մի քիչ, ռեհանը, ցիտրոնը, սամիթը, 100 դրամ։ Թանկեր։ Բա եկի։ Հա։ Թանկեր բա ասում են։ Թանկ չի։ Թանկ չի։ Դե գիտեք ինչ կա, ամեն դեպքում ամեն մարդ իր գրպանին ա նայում, թե չէ մենք տեղի փող ենք վճարում, ես ինքս հիվանդ կին եմ, տաքսիով գնում եմ, տաքսիով գալիս եմ։ Ոնց կլինի, որ ասենք, ինչ ամենքից 20-20 կապ վերցնում են, բայց դժվարանում են վաճառել, չի վաճառում։ Համեմատաբար այն մնացած ամիսներին 30% է մնացած առիթուր, առիթուր չկա։ Պանիր չեն գնում։ Չէ, չեն։ Ժողովուրդ չի գալիս, որ պանիր առնեն։ Իսկ թանկացրել եք, թե էժանացրել։ Հակառակ, էժանացնում ենք, խնդրում աղաչում ենք, որ առնեն։ Մարդ չկա, ու մտանք։ Որտեղից են գնում, ժողովուրդ չկա, մարդիկ վախենում են, շուկա չեն մտնում, գործ չկա, ամբողջ օրը նստում ենք, հազարդամի առևտուր չենք անում, մենք թոշակառու ենք, մեր գործին հարմար գործը, բայց առևտուր չկա։ Այս լավաշը դուք եք հա թխում։ Այս լավաշը մենք վերցնում ենք, որ 10 դրամ աշխատենք, բայց 10 դրամ էլ չենք աշխատում, աղջիկս։ Այսօր ինչքան լավաշ եք վաճառել, ինչքան։ Ամենը 100 հատ լավաշ չեն վճարել, որից 1500 դրամը տեղի փող ենք տալիս, ցելոֆանի փող ենք տալիս։ Մեր ղեկավարությունը մեղավոր չի, բայց առևտուր չկա։ Մենք պիտի աշխատենք, իհարկե պետք է մենք մեր չեքի փողը տանք, բայց այնպես պետք է լինի, որ մենք էլ աշխատենք, աղջիկս։ Գործ չկա, տեսնում եք, էլի շուկայի վիճակ։ Բայց լավաշը մնում է, չեք կարող ան վաճառել, ի՞նչ եք անում։ Պետք ենք տալի տերերին, նրանք նորը վերում են տալիս են մեզ։ Վերցնում։ Այո, վերցնում են, բայց ի՞նչ անի շուկա։ Այս ժեշտի տակ երբում ենք մենք։ Դժվար է, որովհետև ժողովուրդը ընդհանրապես չի աշխատում։ Բնականաբար չաշխատող ու առանց գումարի առևտուր էլ չկա։ Մենք էլ տաների վարձերը չենք կարողանում, վարձով ենք ապրում։ Դժվար է վաճառվում, որովհետև եթե լավ վաճառվեր, այս ժամին պիտի մալինան առավոտը լրիվ տանեն, չեն տանում։ Գները հարմար են։ Դե նայած ինչը։ Փոփոխություն կա էժանացում։ Մի քիչ ավելի թանկ չի իմ կարծիքով։ Օրինակ ի՞նչն է թանկ, ի՞նչն է էժան։ Դե օրինակ մրգերը հենց թանկ են, որ ոչ մի տալիս են շիեղել։ Ծիրանը քիչ էր, չկար։ Էսի Աբարանի 100 դրամ կիլոգրամ։ Հա։ Վաճառել եք այսօր։ Հա, ոչինչ։ Հիմա շատ վաճաբար, չեն արում, դժվարությամբ են արնում։ Երեք փող չկա ձեռներ, էլի։ Բաժակը ինչքան է սուրճ։ 100 դրամ։ Իսկ կոնե սուրճ գնում են, կարողանու՞մ եք դուք սուրճ։ Նորմալ է։ Ուրական քանի բաժակ սուրճ եք վաճառում։ Կարող ասել, նայած ուր։ Շատա չի խաշվել։ Չէ, շատ չէ։ Չեմ կարա այդպես ասեմ։ 60 հատ, 40 հատ, նայած օր էլի, կախված է օրվա հետ, էլի։ Օրվա հացի փողն աղմուկ։ Բանում եք վաճառել այս օրերին ձմերուկ, սեղ։ Հա, դիշ չեմ նստել եմ, ուրեմն կարողանում եք օրը։ Մտածի ունեմ առևտուր ունեք, գոհ եք։ Ունենք, շատ լավ է, լրիվ գոհ ենք։ Լավ է, լավ է։ Այսօր ինչքանի առևտուր եք արել։ Դե մի 20,000, 30,000։ Լավ է։ Լավ է, գերազանց է, յոլակետ է։ Հա։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։